չալպտուրիկ շորեր ենք հակել։ Չալպտուրիկ չի լիլի, կավբոյների հակուստա։ Կավբոյի ինչա։ Ահ, նախար ոնց բացատրեմ, որ հասկանաս, կավբոյները դրանք ամերիկացի չոբաններն են։ Ինչ լավա, գող լինենք, որ հայկական չոբանների հակուսներով չենք։ Բայց ինչ մենք ամերիկացի չոբանների շորեր հակել։ Բայց ինչ ես մեզ հարցնում, զանգի Գաբաջանին հարցրու։ Հեսա զանգեմ։ Իզուր մի զանգի լիլի, Գաբաջանը նկարահանումների օրերին շորերը ուղարկում է, ինքը դառնում է անհասանելի։ Երեխեք չի պատասխանում։ Երևի գնացել է ձիերի հետևից։ Ոչ էլի, մենակ ոչ ձի, ես ձի ու կծածից վախենում եմ։ Բա պատկերացնում ես ձին ոնց կվախենա քո կծածից, Մաշա։ Քես հելո պայտը չէ քես կկծեմ, այդ ծովածի։ Համել ձևիշկի Գաբաջանին պետ չի մեղադրել, չի կարա այդ մարդը ամեն անգամ ինչ-որ հետաքրքիր բաներ հորինի։ Հա էլի, հերիքա բողոք եք, շատ սիրուն կովբոյսկի ստիլը, ժամանակին Ամերիկայում հենց սենց էին հագնվում։ Ուհում, Սոնա ջան, ժամանակին ու Ամերիկայում։ Երեխեք, մի աղջկա համար երկու կովբոյ դուել են արել իրար հետ, սպանել են իրար, պատկերացնում եք։ Իրապե, բայց ինչ էր սպանել իրար, չէին կարում երկուսն էլ այդ աղջկա հետ լինեին։ Լիլի, հայտ աղջկան չէին կիսելու։ Բանց, չէի կարում կիսեին մի դոշը մեկին, են իսը մյուսին, թե են ժամանակ աղջիկները մի դոշ ունեին։ Ոս, հետը բժմարի։ Չէ, բայց եթե անկեղծ ինձ էլ դուր չի գալի, շատ անհարմար է այս կաշվի շորերը։ Ոչինչ, Մարջ ջան, դու դիմացի, ես կասեմ, մյուս անգամ Գաբաջանը կաշվի հետ միսն էլ կուղարկի։ Շատ լավա, բայց պարտադիր թող քո միսը լինի։ Այ, երեխեք, նկատել եք, ես ընթացքում ինչքան շորեր ունեցանք, կարելի աճուրդի հանել, վաճառել այդ սաղ շորերը։ Հա, հետո, վաճառել, հետո ինչ անել։ Հետո այդ փողատան Գաբաջանին աճուրդ անգամ մի նորմալ բան կարի տահակնել։ Նա, երեխեք, եկեք հասկանանք ավելի լավ, այս զենքերը ինչի համար են մեզ տվել։ Ինչ թվում ա, այս զենքերը տվել են մեզ, որ մենք այսուհետ մեր հարցերը դուելով լուծենք։ Նենց է ես պալուբոմը իմ հարցերը դուելով եմ լուծում։ Երեխեք, բայց մի րոպե, արդար չի, Լիլին բրոնի ժիլետ ունի հագին, որ կրակեցի այդ պատրոնը ադբի տանելու գայելի ինձ կտնի։ Երեխեք, ես շատ լավ եմ կրակում, փոքր ժամանակ պապիկս ինձ սովորեցրել ա կրակել։ Հա, ո՞րց որ դեն պապիկըդ։ Խուլիգան։ Երեխեք, ես էլ եմ շատ լավ կրակում, փոքր ժամանակվանից սովորել եմ։ Են ասա դու քո ворսը փոքր ժամանակվանից անում էի։ Երեխեք, բայց լավ է, որ զենքա ոչ թե դանակ։ Ինչի՞ տոն։ Դե դանակը համարվում է սառը զենք, է։ Երեխեք, բայց պիստոլետը ավելի սառն է, հիմա փշկանում է։ Մի խոսքով, երեխեք, այս պիստոլետները նրա համար է, որ մենք մեր հարցերը դուելով լուծենք։ Ու ի՞նչ ես ուզում դրանով ասես, Տոմիչկա։ Ուզում եմ ասեմ, Մաշա, ես քեզ մարտահրավեր եմ նետում, արի դուել անենք։ Արի։ Երեխեք, գիտեք չէ, դուելում ամենակարևորը արագությունը, ով ավելի արագ զենքը հանեց, ինքն էլ հաղթում է։ Մի րոպե, բայց ինչ են իրար սպանում, հետա թող շիշ դնեն, ով ավելի արագ կրակի շշին, ինքն էլ կհաղթի։ Լիլի ջան, ես հենց էդ էլ պատրաստում եմ անել, պիստոլետով կրակելու եմ շշի։ Տոմ, իսկ դու լավ ես նշան բռնում։ Սոնա, հավատա Մաշայի պարագայում դա հեչ կարևոր չի։ Մեկա ոնց էլ հպել կպնելու է Մաշային։ Ասեմ ավելին, ուրիշ տեղ եթե դուել անեն, մեկա էլի կպնելու է Մաշային։ Հերիկա, մեծ մեզ խոսաս, արի ավելավ սկսենք։ Լավ, ես երաժշտությունը կապահովեմ։ Երեխեք, չեմ կողմ շվացնեմ, Սոն, կաղա դու շվացնես։ Եսը չեմ կողմ։ Երեխեք, կաղա ես ամինչ թողնենք շվցնել սովորենք։ Լիլի, այդքան հետևիցուց շվցրել են, չես սովորել մինչև հիմա։ Լավ, վերջ, այդ չենք երկարացնում, սկսում ենք զառա երգի։ Երեք, երկու, մեկ։ Ձենից վախեցա, ոչ մի բան։
Բարև ձեզ. Բարև ձեզ, կավբոյներ. Ես ինչ նեղն եք։ Ինչի՞։ Դե արդեն կովերն են իրանց կաշին ուղարկում, որ հագնեն։ Լույս ջան, հատուկ քո համար ենք արել, որ ընկնես հիշողությունների, նոստալգիայի գիրկը, որ քեզ կոմֆորտ տա։ Ես արդեն օրենք հա փոխվել։ Ինչի՞։ Դե որ արդեն գժերի ձեռքը զենք են տալիս։ Ա, Լույսա, հավանել ես մեր շորերը։ Հա, մոլոդես գաբաջանին, շատ տակտիչնի ձեզ վիրավորում ա։ Լույսա, այլ մի սկսի, հա, շատ ստիլնի շորերը։ Դու կուր ստիլնի նուր, այս սեքընդ հենդի մշտական հաճախորդներ։ Եթե ուզում եք ստիլնի լինեք, օվերսայզ հագեք, էդ ա մոդա։ Լույսա, օվերսայզը որն ա։ Մաս ջան, տես, որ Տոման քո շորը հագնի, այդ կլինի օվերսայզ։ Բայց ինչի՞ մենակ Տոման, Լուբոյը, որ քո շորը հագնի, կլինի օվերսայզ։ Բայց նկատել եք, օվերսայզը մեր մասին ա։ Մաշան տեղով օվերսայզ ա, Սոնայի լեզուն ա օվերսայզ։ Լիլին դե չասեմ իրա ինչն ա օվերսայզ։ Տոմայի ընկերն ա օվերսայզ։ Լույս ջան, քո էլ տարիքն ա օվերսայզ։ Դա քո ինչն ա օվերսայզ, այդ տափակ հումորները։ Տահանդս։ Լավ, լավ, մի ռոպե, հասկացանք, հասկացանք, հլը մի ռոպե։ Ասում եմ, սենց պատրաստված եկել ես զենքով, ծափերով, բան, չբռնեմ մի անգամից սենց տեղում հարցը հետ լուծեմ։ Չէ, Լույս ջան, իմ պատրոները ախր արծաթով ոծված չի է, ես կպարտվեմ։ Բարև ձեզ, աղջիկներ։ Շատ գեղեցիկ տեսք ունեք այս կավբոյի հագուստներով։ Եկեք ձեզ տանեմ ձիարշավարան ֆոտոսեսիային։ Դուսից երեխի գիգի գնանք, բայց ճանապարհին մտնեմ տուն, արագ փոխվեմ, էլի։ Վերջին ներվերը չի երիկում, հլը միատ զենք դուր զառը։ Ես քեզ հրավիրում եմ դու էլի, Լիլի։ Վայ կարճան, բա որ ես քեզ սպանեմ։ Ավելի լավ կպրծնեմ քեզանից։ Բա որ դու ինձ սպանես։ Էլի ավելի լավ, բոլորը կպրծնեն քեզանից։ Ես թե հասա քեզից, կարճան, չէի սպասում, ես գնում եմ պատրաստվելու։ Կարե, կարճան, ես ինչ արեցիր, մոտը զենք կա, բա որ գնա իրա մի վնաստա։ Լավ, էլի Սոնա, ինչ պիտի անի խաղալիք զենքով։ Հա, բայց կարող ա խաղալիք զենքով գնա իրան մոստից գցի։ Տեսնենք, գնացեք պատրաստվելու։ Կար ջան։ Հա, Մար ջան։ Մի բան եմ ուզում խնդրեմ, ինձ կկրակես։ Մար ջան, ինչ ես ուզում մեղքի տակ ընգնեմ, դու ինքդ էլ քեզ երբ ուզես կարաս հանգիստ կրակես, նենց որ գնա պատրաստվել։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենատակուկ, ամենահամով, ամենահոտով ակում։ Բարի գալուստ շաուրմայանոց։ Բարի գալուստ Women's Club։ Բրավոներ, ինչպես միշտ, Boeing Orchestra, Հովիկ Արշակյան, շնորհակալություն, շնորհակալություն, անցնենք առաջ։ Մարդիկ, ովքեր փոխում են հեռուստացույցի ալիքները, որպեսզի գտնեն Animal Planet-ը, միշտ ապեք, սպասեք, մեր հաջորդ համարը հաստատ կհետաքրքրի ձեզ։ 11 վայրկյան առաջ Edge-ն է բեմ արտակում, գնացինք։
Հետո բարի գալուս Women's Club։ Ո՞նց եք։ Ո՞նց եք, ո՞նց եք։ Լավ եք, կարևորը լավ եք։ Եվ այսպես չարաշալով ձեր համբերությունը, մենք ներկայացնում ենք 11 վայրկյան Edge-ը, վստահ եմ բոլորդ գիտեք, բայց մի անգամ եւս ասեմ, թե ինչի մասին է։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ներկայացնում ենք, թե ինչա տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Եվ առաջին 11 վայրկյանը շատ լարված իրավիճակ։ Չէ, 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 չէ։ Չէ։ Իս նարկոտիկա։ Հաստատ ճիշտ ես ասում։ Հաստատ ճիշտ եմ ասում։ Այս նարկոտիկա։ Չես խաբում ես։ Չէ, չէ, ես մենակ կաղմ ասում եմ խաբում։ Այս նարկոտիկա։ Հաստատ չես խաբում։ Հաստատ չեմ խաբում։ Այս նարկոտիկ ուզում եք փորձեք։ Չէ, ստուգելու եմ, նայ։ Ստուգեք։ Եթե իմանամ դու ինձ խաբել ես, ինձ չես բրցնի։ Չէ, չէ, չեմ խաբել, լուրջ եմ։ Հաստատ նարկոտիկա։ Ցավը տանեմ, նարկոտիկա։ Վստահ լինեմ։ Վստահ եղի։ Չկասկածեմ։ Չէ, մի կասկածի, էսի 3 եք։ Մի գրամ չկասկածեմ։ Մի գրամ չէ, 3 գրամ մի կասկածի։ Նարկոտիկա։ Ես քեզ վստահում եմ։ Սյո ցավը տանեմ։ Հաստատ։ Լավ։ Հաստատ։ Չեմ ուզում։ Հաստատ չես ուզում։ Չէ։ Լավ։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Սնդի տեսություն էս սեղանի վրա աղես դրել։ Չէ, չէ, աղջի, նարկոտիկա։ Gypsy King ara. Ara Gypsy. Բայց իշ Gypsy King, եթե կա Boeing օրկեստրա, բարձր ծափարը կստաղանդավոր ու մեր օրյա մեծ խմբին, ովքեր մեր տրամադրությունը միշտ բարձր են պահում, մերսի ձեզ։ Bambo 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 leo. Էդ իշ 19 տարեկան աղջիկա ձեն էր։ Հաջորդ 11 վայրկյանը ժողովուրդ իրական դեպքա։ Իրական, ուղղակի մենք սարքել ենք իրեն 11 վայրկյան, բայց իրողությունը կա իրականը։ Եղելիությունը։ Եղելիությունը, այո։ Դավացին։ Հայ ախպեր ջան, բա ժողովրդի ձեռը փող չկա, ցավը տանեմ, բա գործ չկա, ախպեր։ Այո, ես քեզ ինչ եմ ասում, դու ի՞նչ ես ասում, ինքը ճանարը ինչ փող։ Ինչ չեմ ասում, ախպեր, տեսել ես մեր հալը, մեր հարա հալը։ Հա տեսել եմ, բայց ես քեզ ինչ եմ ասում, դու ի՞նչ ես ասում, մեռը ջան։ Ես, բայց ես քեզ լսում ես ինչ եմ ասում, ինչքան էգոիստ մարդ պտին լի, ես քեզ մենակ ասում եմ, ժողովրդի ձեռը փող չկա։ Ես հասկացանք ժողովրդի ձեռը փող չկա, բայց ես քեզ ինչ եմ ասել։ Արա ի՞նչ ասել ես, ես դրան եմ պատասխանում, քո դրա պատասխանը չի դա, ցավը տանա։ Քո Թիցենյան չես տենում, գնա սարքի քիթդ։ Եթե փող ունես, բայց գիտեմ որ դու էլ չունես, որտեղ ժողովրդի ձեռը փող չկա։ Ցավը ցավը տանեմ, դու չես հասկանում, ես քեզ ինչ եմ ասում, ի՞նչ կապում ժողովրդի ձեռը փող կա, թե չկա, թե ո՞նց կա բանը։ Ո՞նց կա։ Տենց։ Տեսել ես ինչ վիճակ է։ Ի՞նչ կապ ունի։ Գնա որ կապ չունի, ի՞նչ ես եկե ասում, ասե փող չկա ժողովրդի ձեռը, մի բողոքի։ Սա տես թողեմ գնամ։ Իհարկե։ Դիշով կա։ Այս մեկ իրական չի մենակ։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Պարոն ոստիկան, հենց որ մեքենայից վառերը գողացել են։ Արա ախպեր, դե ժողովրդի ձեռը փող չկա։ Շնորհակալություն։ Ես կխնդրեի կրկին ծափարեք Boeing Orchestra-ին։ Ինչի համար, որովհետև նրանք սկսել են մի հրաշալի նախագիծ, որի մասին դուք շատ շուտով կտեղեկանաք։ Հենց այս հաղորդումը նայելուց լինքը կտենաք ու կտեսնեք, թե ինչ հրաշ հաղորդում են ստեղծել նրանք, հետաքրքիր, երաժշտական, այնպես որ անպայման կհետևեք։ Մեկ անգամ եւս այս ծափերը ձերն է, տղեկ ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն եւ Մեր հավիրենք մեր գեղեցկուհիներին Թոմաս, Սոնա եւ Զարա ծափարեն։ Եվ մեր հաջորդ 11 վարկյանը, ուղակի 11 վարկյան։ Այս աթորը իմնա։ Այս աթորը այստեղ են վաստակելը ու չի հելնելու է աթորից։
Ճղվեք մեշտերից, ճղեք! Ոնց կուզեք, ինձ չի հետաքրքրում, հարմար, իմ քրտինքով, ու միջև մի վրիցս էլ գալիս այդ հոտը, այս աթորը իմնա, իմը, չեմ հելնելու, եթե սաղ կուզենք հելնեմ, բայց թե սաղ չեն ուզի, կնաց են ընդեմիտը, մնալու են, այս աթորի վրա եմ մնալու, այս ենց հարմար, իմ համար, անհարմար զգակ, չզգակ, մեկա իմ, հասկացակ, խնդում եք, այսօր կխնդակ, վաղը կլացեք, խնդացեք, խնդացեք, այս իրավիճակից 11 վարկյան առաջ. Այս աթորը իմ, շնորհակալություն, ես առաջարկում եմ միացտեղից բարձր ծափարենք հայ ազգին, բարձր ծափարենք հայ ազգին, ու մեր Հայաստանին, մեր հայրենիքին սիրենք ինչքան ուժ ունենք, սիրելի ընկերներ, ինչքան հնարավորաշատ, հաճախ եկեք Հայաստան, անգամ եթե դրսում եք մնակում, լավ կլինի գաք մնաք, եթե չեք էլ մնում, սիրեք ձեր սերը շատապետք Հայաստանին, շնորհակալություն, եւ հաջորդ 11, հաջորդ 11 վարկանը պատկերացրեք փողոցում. Եթե տաքսիապետ, ես կարամ տաքսով տանեմ. Արա կտացրել ես դու։ Հա անգեր լուրջ բան եմ ասում, ցավը տանեմ։ Արա ի՞նչ ես լուրջ բան ասում, ընկերուս կտամ գլխի։ Չասի տաքսիապետ։ Ո՞ն տաքսի, չու կարամ տանեմ ախպեր։ Արա էլի տաքսիապետ, ես ձերս առնում։ Չասի տաքսի, ասի տաքսի, չէ, լասա որ ասի տաքսի։ Ասի տաքսի։ Ես տաքսի եմ, չու կարամ տանեմ ախպեր։ Հա ասեց տաքսի, կտանի, կտանի։ Գժվել ես արդեն ինչ խոսում։ Հա բայց ես կտանեմ իրան ախպեր, ջրլի չէ, ընկեր, քես ասենք բորբոքվի։ Արա ընկեր, արնունք ստենում ես։ Տենում եմ։ Քիթը տենում ես։ Չէ։ Հեսա կը ջարդեմ, բաբշե չես տենում։ Մեռեմ ծրտի, բայց քես բորբոքվում ախպեր, ես ասի տաքսիով ճանապարհեմ ախպեր ջան, ես տաքսի եմ, չու կարամ տանեմ ախպեր։ Ինչ խանութ կտանես։ Մինիմալ 1000 կտանեմ ախպեր։ Արա լավ, 1000-ը լավ։ Արա դերից ես դու լավ ճան։ Անգեր մի տակ փոցի, ցավը կանեմ։ Ես ինքը ունի կմեն։ 1000 դրամ բանն է։ Բայց դու չես քես, դու չես քես, ես լսում չեմ կատարվում։ Մեռեմ ծրտի, մի քիչ ուշտած ուրիշ բան կլի, մի արա։ Եղել արդեն։ Զգում եմ։ Էսա։ Բայ։ Ախպեր, չասի տաքսի։ Հա, հա։ Անդասնակ կեր։ Համի հետ։ Համի հետ ախպեր։ Դու լավ գերույս ես, էսի ովա։ Մինիմալ 1000, 1000։ Շատ լավ, մի լավ անտիրա գնա։ Ազիզ լարի։ Հա։ Լարի ազիզ։ Գնա, հաջող, հաջող ախպեր։ Չեմ ուզում, գնա։ Հալա։ Հաջող, գնա։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Ինքս, որ գնանք ստեղի։ Էս գնանք կամա ծարա մի քիչ։ Ինքը ջան դեմ մտնայի։ Դու դեմ մտնա, յարա։ Դու պատրի լայս քո դեմ ասելու։ Արա դու լայս քո դեմ արա։ Արա չափսրդ մեր չոգի ոնց ես ասում որ չկպնես այդ տղա։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ընկերուս մի հատ տաքսով ճամփում եմ, գամ քո հարցերը կլուծեմ։ Եթե տաքսիապետ, ես տաքսի եմ, չի կարող։ Հաջորդ 11 վարկյանը Աննասուն, հա, 11 վարկյան։ Գագո լավ չես։ Անեմե։ Անա, հոլա բոլա, երիպի։ Կարող է շտապօգնություն կան չեմ վենցի։ Աբեգա, աբեգա։ Բելբելտոմա։ Սխալ բան էս կուլ տվել։ Գինի, բիդի բիդի բիդի։ Վոկալի էս գնում գագո։ Ինչ է սան։ Շեգերը բե։ Բիդի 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 բիդի։ Սխալ երկեր էս լսում։ Շարա։ Շարա օֆ պեպա։ Մադա։
Ես իրավիճակից 11 վարկյան առաջ. Գագս, հա, Գայուշը հենց գա ձենք անես, էլի բրատս։ Եղավ կհանեմ։ Հաջորդ 11 վարկյանը ընտանիք։ Ես դες գազով սոկը խմում եմ։ Մի արա, բա ինչ ես անում։ Գազով սոկը։ Գազով սոկը վնասած տամոքսին այդ տղա ջան։ Աշպե վնաս չի մնա։ Հլի մի օպե բալես, ինչ ես անում։ Հլի մի օպելի ռեֆրակսիա։ Դու ասա։ Տղա ջան, մեր այդ որ ասպետ գազով սոկը չի կարել, օրը չի կարել, ինչ ես այդ զիբիլը լցում փորը։ Հա բայց ես պապա ջան, գազով սոկը մուզում պապա ջան, ուզեմ փորից վեր բկլա բկլա տունդա փորը։ Արա, դու դիտես միկրոֆլորոյնա վնաս։ Այ տղա սաղաղիներդ կտա տավիր, ինչ ես խոսում, մի խմի։ Գազով սոկը մուզում որ բծնեմ բծնեմ։ Արա, գազով սոկ վնասա գազով սոկը։ Արա, ինչ գազով սոկ, լավա բենզինով բլուդ չես ուտում։ Համի, ես գազով սոկ մուզում։ Հələ հիմա դարձար, հա ինչա խոսում։ Սա դու ես մեղավոր, դուրը կլակոտ մեծացավ։ Պապա ջան, վրա չնեղան։ Գազով սոկ չկա խմել։ Գազով սոկ չկա, ես եմ ասում։ Ինչա։ Զարգեմ։ Լավ էլի։ Չէ, չես խմում։ Վսա։ Էս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Հələ դու ես զիբիլի ամանի մեջ տես իշկա եստեղ փորան։ Այ պապա գազով սոկ կա։ Բայց գազով սոկը վնասած տանուց։ Եվ մեր վերջին 11 վարկյանը ուղակի, մեր վերջին 11 վարկյանը, ուզում եի վերնագիր քտե չքտա։ Աննասուն։ Մի աննասուն եւս 11 վարկյան։ Դե որը տենցես, դիվանը լեխի եք ստեղ տարի, տարեք ընդեղ տարեք։ Բաշ դիվանը տարեք։ Դիվանը պրի, դիվանը պրի։ Արա կացեք էլ։ Ուտել են։ Դու լսի դու գնալ ես տելևիզորով ու գլի վրա կախում մեջ տեղը պետք է տնես զալի։ Ախր մախը չկա էլի ձկանդ է։ Հակեսի բան, ուտելու ինչ կա։ Ուտելու ինչ կա։ Բորշ ես արքենք։ Բորշ ես չեմ սիրում բորշ։ Շարի մեկ է կատլետ սարքեք կեչուկով ուտեմ։ Պարտոշկան եմ։ Արա գացրա։ Հակեսի բան։ Ինչ է։ Լավ լիստ է հլը։ Լավ լավ։ Ես ինչ կեքտա։ Ինչ է, չա սայ չես ու մերջ ես մասը։ Ինչի դու էլ երկու հատ պիվա վեգալ արի մի հատ ծոցք ենք իրար։ Լավ, սաված է։ Ոտները ծով պետի լվա, արի։ Արի, գնա թաշտը բե ոտնես լվա։ Արա կացրա, դու մասաժ արա, դու է երկի լսեմ։ Ես հովան եմ։ Ասում եմ երկի։ Երկի մա։ Հովարեք, հովարեք, յարին դրաման արեք, ճանի մա։ Ախպել ես ապիվեքը պերիք։ Աբրես, դու չես խմում։ Չէ, ես վերս այլ է։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Այ փր նստացանք։ Դապ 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 Բարև գագո քերի։ Բարև, բարև ցավը տանեմ, բարև մեռնեմ ջանի, եկեք։ Բարև, ձեզ քույրի քա։ Բարև, բարև։ Բարև։ Բարև Շվերնիկ ջան, այ տղա ուրիշ մեծացի։ Հերուկի, լավ է, մեծացել եմ, հա։ Լսեք, հա, շատ լավ, շատ շնորհակալ եմ։ Լսի քերի ջան։ Ջան։ Գյուղից երկորով եկել եմ քաղաք։ Հա։ Կարամ ձեր տունը մնամ։ Ոնց ես տունը կոտրամադրության տակ, ոնց ուզում ես տենցել մնա։ Ոնց է քարի։ Հա, զգա քեզ ինչպես քո տանը։ Դես դիվանը տարեք դրեք այնտեղ։ Արա գա։ Շնորհակալություն, շնորհակալություն, այսքանն էին այսօրվա 11 վարկյանները, շնորհակալություն։ We'll be right back.
Այսօր Women's Club-ի հյուրն է Կա Production-ը Արմեն Գաբրիելյան, բարի երեկո Արմեն ջան, առաջին անգամ չեք արդեն մեզ մոտ, խնդրում եմ ներկայացրեք ձեզ հետ եկած մեր հյուրերին ու շարունակենք մեր շփումը։ Բարև ձեզ, ողջունեմ ձեզ և ձեր հաղորդաշարը, մենք ներկայացնում ենք Կա Production-ը, որը զբաղվում է բլոգերների զարգացմամբ, ես բլոգեր Արմեն Գաբրիելյանն եմ, բլոգերներից Անին, Սարգիսը, Միլին և Վահեն։ Մեր ֆոտոգրաֆ Մելսը, մեր վիդեոգրաֆ Արտյոմը եւ մարքեթինգով զբաղվող Սուրենը եւ Մարինան։ Անցած անգամ քիչ էիք, հիմա շատ եք։ Եթե մյուս անգամ էլ հյուր լինեք, աչքի սենց առաջի շարքով բոլորը դուք եք լինելու։ Լսում ենք ձեզ Արմեն ջան, նորից հիշեցրեք մեզ ձեր գործունեության մասին, ինչ եղավ մեր եթերից հետո, մի խոսքով պատմեք։ Ուրեմն ինչով ենք մենք զբաղվում, ենք Հայաստանում բարեգործությամբ եւ ቱրիզմի զարգացմամբ, այսինքն ցույց տալով տեսարժան վայրերը Հայաստանի, որպեսզի ቱրիստները ավելի շատ գան, իմանան ուր գնան, ինչ անեն։ Մենք անցնում ենք ցույց տալիս Instagram-ում տեսահոլովակներով, ֆոտոսեսիաներով, ինչպես նաեւ մենք ձեզ անցյալ անգամ ասել ենք, որ պետք է գործունեություն ծավալենք հիմնական մանկատան երեխաների հետ կապված, նրանց տանենք ժամանցային կենտրոններ, մենք դա արել ենք, շատ մեծ էմոցիաներ ենք ստացել, և նրանք էլ շատ մեծ էմոցիաներ են ստացել նույնպես, շատ գոհ ենք, ապրիլի 24-ի հետ կապված նկարել ենք տեսահոլովակ, որը հավաքել է մոտ 28 միլիոն դիտում ամբողջ աշխարհում, ողջունելի է։ Եվ այն կարող եք դիտել մեր Instagram-յան էջում։ Մայիսի 9-ին նկարահանել ենք flash mob։ Այսինքն մայիսի 9-ին 1945 թվականի երկրորդ համաշխարհային պատերազմի հաղթանակի հետ կապված մեծ flash mob-ը կատարել, եւ այդ տեսահոլովակը կարող ենք դիտել քիչ անց։ Եվ Արմեն ջան, շատ լավ այդ ամենը արել եք, ի՞նչն է ձեր վերջնական նպատակը։ Հասկանում եմ, բլոգերներ եք հավաքում, կրթում եք, որպեսզի վերջնական նպատակը ի՞նչն է։ Վերջնական նպատակը դա նաև ունի իր դաստիարակչական կողմը, հայրենասիրությամբ, որովհետև մեր թիմի միանալու համար առաջնորդ պետք է լինել հայրենասեր իրոք։ Յուրաքանչյուր ինչ որ մի ճյուղ վերցրել է անհատապես սկսում է զարգացնել, թե բոլորը նույն գաղափարի շուրջ եք ծառայում։ Ընդհանուր բոլորս նույն գաղափարի շուրջ ենք ծառայում, բայց ամեն բլոգեր ունի իր ուղղվածությունը։ Դուք կիսել եք։ Այսինքն ամեն մեկը գիտի։ Այսինքն օրինակ Սարգիսը մեր սպորտային բլոգերն է, ես զինվորական բլոգեր եմ, Միլին հայ աղջկա կերպարն է ներկայացնում եւ նմանատիպ ձևով։ Անինա, Վահենը ծավալ ուղղացություններով։ Հասկացա։ Լավ, օգնում եք շատերին, ոնց հասկացա։ Իհարկե, լավ։ Բոլոր նրանք, ովքեր ինչ որ մի բանի կարիք ունեն, դուք օգնում եք ձեր հնարավորությունների սահմաններում։ Մեր հնարավորությունների սահմաններում, մեր միջոցներով։ Ձեր միջոցներով։ Իսկ դուք ինչի կարիք ունեք։ Մենք ինչի կարիք ունենք։ Մենք ունենք հովանավորչության կարիք, այսինքն եղել են դեպքեր, երբ դիմել ենք բանկերին կամ այլ կազմակերպություններին, որպեսզի հովանավորեն, այսինքն ոչ թե մեզ փոխտան մեր աշխատանքի դիմաց, այլ հովանավորեն մեր բարեգործության դիմաց։ Ինչ են ասել։ Առաջարկը սկզնական հետաքրքրել է, որից հետո ուղակի մերժել են։ Մերժել են։ Որոշակի ժամանակ, հա, ուղակի, քանի որ մենք ձեզ կզանգենք, քանի որ օգուտ չունեն։ Հասկացա Արմեն ջան։ Դիմենք բոլոր գործարարներին, հա, բանկերին, անհատ ձեռներեսերին, որ այս երիտասարդները Կա Production-ը զբաղվում է ազգանվեր գործունեությամբ։ Հավատացեք, ողջունելի է շատ, որ մարդիկ իրենց այսպես երիտասարդ լինելով կարող են, չէ՞, ժամանակ անցկացնել, ես իմ ժամանցային վայրեր գնան, ես իմ ոնց իրենց կյանք անեն, բաբշե քնեն 5-ին զարթնեն, շատերին ման ցերեկը, երեկոյան, չէ՞, մարդիկ իրենց նվիրել են հայրենիքին եւ անում են անձնանվեր, հա, հայրենանվեր գործ։ Մենք ծափարում ենք ձեզ, դու կարող ես ինքդ դիմել, Արմեն։ Դու կարող ես ինքդ դիմել, անկեղծ ասա, մենք ունենք սեն մի օրինակով կարող ես, օրինակ չգիտեմ, գնում եք ինչ-որ մանկատուն ասացիր կամ ինչ ունեք պլաններում։
Ուրեմն հիմա ասեմ ինչ ունենք պլաններում։ Ուրեմն ասեմ, մի քանի օրից լինելու է մեծ խաղարկություն, որի ընթացքում մեր Instagram-յան հետևորդները կարող են շահել եւ iPhone, եւ iPad, եւ շատ ու շատ նվերներ։ Իսկ հովանավորների մասով կարող եմ ասել, որ նրանք մեզ գրելով կարող են ունենալ Instagram-յան մեծ ակտիվություն, հովանավոր, այսինքն երբ մեզ դառնան հովանավոր, կարող են ունենալ Instagram-յան մեծ ակտիվություն, 10,000-ից ավել ռեալ աուդիտորիա, իսկ տեղերը սահմանափակ են ներկապային խաղարկության հետ կապված, իսկ բոլոր գումարները, որոնք ուղված են մեզ, դրանք գնում են բարեգործության հիմնականում։ Խաղարկությունը անցկացվելու ձեր հետևորդների միջև։ Հա։ Instagram-յան հետևորդների միջև։ Եվս մեկ անգամ նշեք Instagram-յան էջը, որպեսզի խաղարկություն անելու ենք մեր բոլոր բլոգերների էջով։ Այսինքն չի լինելու մի բլոգեր, լինելու են մեր 5 բլոգերներն են, 5 բլոգերներից էջերով լինելու է։ Թիմային։ Մեզ երկրում պետք է սեր, ուրիշ ոչինչ։ Բարձր ծափարում ենք Կա Production-ին եւ շարժվում ենք առաջ։ Շնորհակալություն։ Ակում վիզովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը։ Առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Գնումներ կատարելը երբեք այսքան արագ եւ շահավետ չի եղել։ Պատվիրեք առցանց tiran.am կայքից եւ կուտակեք միավորներ միջև 3% բոլոր գնումներից, նույնիսկ ակցիաներից։ Չայկով ընկերությունը ներկայացնում է լուծվող եւ աղացած սուրճերի նոր շարք։ Նոր փաթեթավորում, նոր դիզայն, ներփաճաշակ համ եւ բույր։ Այս նոր շարքում օգտագործված են սուրճերի լավագույն տեսակների համադրություն, վայելեք ու ապրեք գեղեցիկ պահեր Չայկոֆի հետ։ Գերմանական Flensburger Garage-ը համարվում է բարձր որակի եւ յուրահատուկ համի խորհրդանիշ։ Իդեպ Flensburger Garage-երն ունեն յուրահատուկ փական եւ շատ հեշտ են բացվում։ Այսպես։ Կարենից դու գիտես, որ բոլոր հաղորդումները ունեն չստացված կադրեր։ Նույնիսկ բժշկական հաղորդումները։ Իհարկե։ Նույնիսկ սեքսապաթոլոգի խորհրդատվական հաղորդումները։ Ասեմ ավելին, նմանատիպ հաղորդման չստացված կադրեր կդիտենք այժմ Women's Club-ի եթերում։ Խնդրեմ։ Երբ կհոգնես, կգազազես աշխարից, զանգիր ինձ։ Ողջույն։ Մեր այսօրվա հյուրն է Իզաբել Չախունցը։ Մամուսին է ինձ ընդհանրապես ուշադրություն չի դար։ Ես ամեն ճանում եմ, որ գրավ եմ իրա ուշադրությունը, բայց ինք արդեն 2 տարի է ինձ մատով չի կպել։ Ծանոթ իրավիճակ է, ես փորձել եք զրուցել նրա հետ։ Իհարկե փորձել եմ, ամեն օր էլ փորձում եմ, ուղղակի ինք արդեն 2 տարի է Խաբարովսկա ապրում, դե կապերն էլ շատ վատա էլի լինում, հասկանում եք, չեմ կամ ձագեմ, ասեք կտրտում աբան, ոչ ոչ չեմ կամ էտը խոսան։ Թրչեցիք ձեր աչքերը, ոչ ինչ։ Ստիկի տիկի տոնը, ֆիլլա տոնը, մեր այսօրվա հյուրնը Մարտին Ղարիբյանը, լսում ենք ձեզ։ Վերջին անգամ հարաբերություն ունենալուց հետո գլուխ ցավում էր, քթիցս արուն էր գալի, աչքիս տակը կապույտ էր, այս մեջքիս այս մասն էլ ցավում էր, այս օք։ Ծանոթ իրավիճակ է, իսկ չեմ հասկանում դուք որտեղ եք եղել։ Սիրածիս տունը, մարդ եկավ, բռնցրեց ու դրլխ կտտմշ։ Ցավոտ իրավիճակ է։ Բաբամ, բաբաբաբամ, բաբամ, բաբաբաբամ, ողջույն, անվերջանալի ես եմ։ Եվ այսօրվա մեր հյուրը խնդրեց, որ պիզի չներկայացնեմ իր անազգանունը, բայց քանի որ ֆորմատը պահանջում է, ես կներկայացնեմ. Սուսաննա Պալցևանյան, լսում ես ես։ Ես իմ ամուսնուն չեմ հետաքրքրում, ինչ ասես անում եմ, տարբեր նիժնի բիլիոներ եմ առնում, որ գրավիչ լինեմ, բայց մեկա ինքը ինձ չի ուզում։ Իսկ ինչ անեմ ըստ իրավիճակը։ Իսկ ինչն է խնդիրը։ Ինձ թվում է ձենից մեջ է խնդիրը։ Դուք ի՞նչ ասեք։ Ասա, որ ձենս մի տեսակ են չի։ Խատուբա։ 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 Ո՞նց է սուրբա հյուրն է, ընկերոջս կինը։ Ո՞նց է։
ես ու ամուսինս դժբախտ ենք։ Արդեն մի քանի ամիս է ամեն գիշեր գործից հենց գալիս է, իրար հետ մտնում ենք սենյակ, բայց չի ստացվում, էլի հասկանում եք։ Ինչքան մասնագետին դիմել ենք, ոչ մեկ չի կարողացել օգնի։ Իսկ վերջին անգամ երբ եք դիմել սեքսապատողին։ Ինչ սեքսապատողը։ Սենյակի կարնիզը չեն կարող սարքեն։ Սեռական կյանքում գոյություն ունեն թվեր 094 33 65։ Աբովյան փողոցով իմ համար քելիգը եկել մի ամ տադիկ դուրս եկավ դիմացս, նայեց աչքերներիս մեջ, մի անգամից սիրա արվեցի, հետո հասկացա, որ տադիկը ինձ նայում է իր թոռնիկի աչքերով, ջղայնացա սիրո հողի վրա, լոմով տվամ գլխին, տադիկը հրաժեշտ տվավ բոլորիս, նրան վերցրեցի, մասնադեցի ու տարա, թաղեցի, ծի թաղեցի։ Ներոցում ի՞նչ եք խոսում։ Կներեք, եսի քննիչի սենյակը չէ եկել է, որ արձանագրություն կազմեմ։ Հազար ներողություն, մարշուն դնեմ երևի շպոտը։ Մեր այսօրվա հյուրն է Սուսան Մարտունյանը, լսենք նրան։ Գիտեք, ես իմ ամուսնուց շատ գոհ եմ, շատ երջանիկ հրաշալի ամուսիններ ենք, շատ հաճախ ենք սիրով զբաղվում, դե ամեն շատ լավ է մեր մոտ, ինքն էլ է գոհ, ես էլ եմ գոհ, ամեն շատ լավ է։ Ծանոթ իրավիճակ է, այդ դեպքում ինչի եք եկել ինձ մոտ։ Սիրատիցս եմ դժգոհ, ընդհանրապես ինձ չի բավարարում։ Ալագյաս բարձր սարի, ծյուների չեն կակաթի, ողջույն կրկին ես եմ, և այսօրվա մեր հյուրն է այս կինը, լսում ենք ձեզ։ Ուրեմն ես իմ ամուսնուն ընդհանրապես չեմ հետաքրքրում, մենք 10 տարի է ամուսնացած ենք, բայց ինքը ինձ մատով էլ չի կապել, այսինքն ինձ ոնց մեր տնից բերել է իր անստուն, ես ըտենց եմ մնացել եմ, ոչ մի բան իմ ներսում չի փոխվել։ Այդ հերիք չի, ինքը տենց ամեն օր գալիս է խմած տուն ու ընձի հայ հոյում է, հետո ծեծմա, Հրաչ ճան։ Հրաչություն, բայց ես կիսաբացի Հրաչը չեմ։ Բայ, ես է խուժան հաղորդում, նա, Յաննասոն, ինձ ինչի տեղ ես դերել, նոր ասի մարդս ինձ մատով էլ կպաշ չկա, խայտարակ է ղանք։ Ծանոթ իրավիճակ էր, դե պարի պարի, մեր մոլը հարսի, ողջույն կրկին ես եմ, և այսօրվա մեր հյուրն է, լսում ենք ձեզ։ Բժիշկյան, ուրեմն իմ ամուսինը իմ վրա ընդհանրապես ուշադրություն չի դարձնում, որովհետև ինքը ամբողջ օրը աշխատանքի է, ինքան է ամբողջ օրը աշխատանքի, որ 2 տարի է ինձ մատով չի կպել, ամբողջ օրը գործի է։ Ծանոթ իրավիճակ է, իսկ փորձել եք նրա հետ խոսել։ Տտուն գալիս ես այդ բոշավոր խոսամ հետդ, սա ո՞ս տեղ ես թրեփ գալիս։ Չէ, հաղորդում եմ նկարում, հաղորդումը կնկարեմ, կգամ։ Ջանդամ չէ կարող, կգամ, ոչ մի տեղ չես գալիս։ Չէ, գնատուն կգամ։ Չեմ գալիս, այստեղ են նստել եմ, չեմ գալիս, այստեղ միասին են գնալու, գլխի։ Հասակ նստեմ գլխի տակ։ Ինչ ուզում ես արա, մի չեմ չվերանշի։ Ես շատ դժգոհ եմ իմ սեռական կյանքից, իմ կինը ինձ վրա ուշադրություն չի դարձնում։ Մինոպ է, կներեք, սխալ եք նստեր, ժողոր, փոխվեք տեղերով։ Աղբերջան, դուք եք սխալ տեղ ես նկարում։ Եսի վասմյորկա չի պտի լինի, շիրոքիով նկարեք, 55 միլիմետրանոցով։ Պարում ենք ուսերով, պարում ենք սուսերով։ Այսօրվա իմ հյուրն է դասարանցիս, խոսեք։ Ինձ մոտ տղաների հետ չի ստացվում, ես արդեն 32 տարեկան եմ և հարաբերություններ չեմ ունեցել։ Ծանոթ իրավիճակ է, և այդ հարցը մենք երեկոյան կլուծենք, շարձ ինչ ենք փողում, երեկոյան հիմա էլ կլուծենք, հանվի։ Դու ելել ես Սարը Սեյրան, կնում հանվիշ չոլի,
Շարունակում ենք մեր հաղորդումը, լսում ենք ձեզ. Ես արդեն 35 տարեկան կին եմ, բայց ինձ ոչ ոք չի բավարարում. Ես այսքան ժամանակ մի անգամ եմ հաջույք ստացել. Ընդամենը մեկ անգամ, նույնիսկ օրն եմ հիշում. 2014 թվականի Նոր տարվա գիշերը, Ծաղկաձորում. Ցանոթ իրավիճակը, իսկ ո՞ր ժանոցում։ Ասեմ, կանաչ ընկույս։ Դա չէ, դու ես աղջի։ Գարուն, Վարդի բույրով է յար բուրում, ողջում, կրկին ես եմ, և այսօրվա մեր հյուրն է Սուսան Մերկուցը, լսենք նրան։ Բարև ձեզ, գիտեք իմ ամուսինը, Կարիկը Խաչատրյան, շատ խանդոտա, շատ խանդոտա, որ գնում եմ հետևիցս գալիս է, չի թողնում հանգիստ ապրեմ։ Ծանոթ իրավիճակը։ Իսկ ինչքան ժամանակ է ամուսնացած եք։ Մի րոպե, հետո կնգան ես հարցեր տալիս։ Ողորմելի իրավիճակ է, մենք կշարունակենք քիչ հետո։ Այ Գարիկ, 34 տարեկան քաղաք Աբովյանից, ես քո մասին բոլոր տվյալները գիտեմ, ու էսի իմ հաղորդումն է, այտենց մեկը չկա, որ գա իմ հաղորդմանը խանգարի, ուստի հարցերը ես եմ տալիս, հիմա քո ոնց վարվեմ, արա։ Ծանոթ իրավիճակ է, իսկ փորձել եք ավելի հանգիստ խոսել։ Հոպ, հոպ, Ջիվանի, սև աչքերով մի այրի, ողջույն, կրկին ես եմ, և այսօրվա մեր հյուրն է Սուսան Արուստամյանը, լսում ենք ձեզ։ Ուրեմն ես անընդհատ սիրով եմ զբաղվում, օր գիշեր, ամեն օր, առավոտ, երեկո, կապ չունի ժամերը, անընդհատ սիրով եմ զբաղվում, անընդհատ, չգիտեմ ոնց պայքարեմ, դրադեմ, հասկանում եք, բժշկյան, ես ուզում եմ ազատվեմ այդ կապանքներից, բայց չի ստացվում, ինձ առավոտ զարթնում եմ, ոնց ծում սիրով զբաղվել, քնել ծար սիրով եմ զբաղվում, եթե քնում եմ իհարկե, ոնց շարունակ էլ, հիմա ի՞նչ անեմ։ Անիմաստ իրավիճակ է, փորձեք ցրվել այդ մտքերից, խորացեք ձեր աշխատանքի մեջ, ձեր աշխատանքի մեջ ցրվեք, ամեն բան լավ կլինի։ Խորացել եմ, բժիջան, բայց էդ էլ չի օգնում, էլի, հասկանք, ամեն ինչ փորձել եմ, բայց չի օգնում, ես անընդհատ սիրով եմ զբաղվում, ց ոնց կլինի։ Ներողություն, դուք ինչ եք աշխատում։ Գիշերային թեռնիկ եմ։ Ինչո՞ւ իրավիճակ, ինչո՞ւ։ Когда меня не встанет. Մեր այսօրվա հյուրն է Սարգիս Պողոսյանը, լսում ենք ձեզ։ Բժիշկ ջան, ես չեմ կարողանում կնգած գոհացնեմ, շատ կարճա տևում։ Ես չեմ կարող բավարարեմ իր ցանկությունները, ու սաղ օրը թեմով կռիվ ենք անում։ Արա դու էլ, արա։ Արա իմ մոտ էլ նույն խնդիրն է, ցավը տա։ Ես էլ կոպես ոչ մի բան չեմ կարողանում։ Ամեն օր այդ բազարների մեջ եմ։ Արա ես էլ եմ այդ կեչուպներից սիրում, ցանց սովորել եմ։ Հալացնում ես կանաբական սասկի, ուղկան ես աս պարտում ժամ, Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին և սկսենք Շենգավիթ բժշկական կենտրոնից, շնորհակալություն ենք հայտում այդ կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում և հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն հայտնենք նաև Zara Խանութների ցանցինի Demis Retail Group Armenia ընկերության։ Տեղեկացնեմ, որ արդեն հասանելի է նաև Zara Online հարթակը։ Շնորհակալություն հայտնենք Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար և շնորհակալություն Women's Club-ի ոճաբան և դիզայներ Արայի Գաբաջանին, որ ոչ մեյքափը, ոչ էլ մազերը չեն երևում։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։